Երեքվա ֆորմատի համահունչ ավտերթենք իրականացնելու քաղաքի տարբեր փողոցներով իրազեկման ակցիա որպես հայրենակիցներին արտնասնելու ակցիա որպես ազնանշաններով հայրենասիրական երգերով զարթնի լավ երգով խաշմերուկներ կլինեն որտեղ մի քիչ ավելի երկար կմնանք խաշմերուկներ կլինեն որտեղ ուղակի կանցնենք այսինքն երեքվա ֆորմատի տրամաբանության մեջ իրականացնենք ավտոերթը այսօրվա որից հետո արդեն ժամը 4-ին կհավաքվենք Ֆրանսիայի հրապարակում հանրահավաքին։ Բաքի ավտոերթի հա ճանապարհ փակել անհնազանդության այլ ակցիաներ նախատեսվում են այսօր թե՞ չէ։ Բերեք փակագծեր չփաչեմ, իրավիճակային արդեն կհասկանանք, էլի տեղում։